ግን አውተኛን ኦራለስ ሃይት እንዳሳሞር ኢንክናስፋና የትራይል አስቦስቲካን ቻንዳፍናካን ከላባራካስተቢያ ነን ኢንክናስፋና የገናፍቲ ቦስቲካና በት ሃይ ካሩሱኛና ኦፍ ማርክ ሜኪ ጎርቶ ኡንደር ምካይ ካካቢቻ ማሙኑ ሚያን ካሚት ሚካኒ ቫርካስ ላይ ድርበስ ሽተናፍቻ ሜጅ ማሃካፈት ሚጂ ቻንካማ ինչպես կբնութագրեք, ինչպես կբնորոշեք ձեր ունեցածը եւ հաշվառելը որ կարևորագույն անձնավորություններից մեկն է, մեկի հետ է նմանդրախտություն եղել եւ ընդհանուր առմամբ դատական գործընթացը սա արդյոք տանում է փակուղի լինելով նախնին ոստիկանապետ եւ ունենալով ՎԿ-ի կարգավիճակ ով այսօր այլևս չկա։ Նախ ես իհարկե շատ ցավում եմ դեպքի հետ կապված, ցավում եմ, որովհետեւ վերջին հաշվով Հայաստանի Հանրապետությունում ստեղծվել է մի այնպիսի մթնոլորտ, որ կարող է բերել այսպիսի հետևանքների։ Ինչ վերաբերում է մարտի 1-ի հետ կապված, հենց անմիջապես փաստորեն Հայկ Հարությունյանի ըստ նախնական վարկածի ինքնասպանությունից հետո մամուլում հրապարակվեցին տարբեր ընդ որում իրարամերժ տեղեկատվություն, մի դեպքում, որ Հայկ Հարությունյանը դատախազությունը կորցնում է, հա, իդեմս Հայկ Հարությունյանի կարևոր ցուցմունքներ ստանալու հնարավորությունից եւ այլն, բայց ամեն դեպքում հասկանալի է, որ եթե որևէ մեկը առնչվում է մարտի 1-ի գործով, ապա այսօրվա ռեպրեսիվ պատժիչ միջոցները այնպիսին են, որ շատ այսպես արագ եւ շատ հանգիստ առանց բավարար փաստական ապացույցների ինքն էլ կարող է հայտնվել ուրեմն մեղադրյալի կարգավիճակում, որովհետեւ ուրեմն այնպիսի այսօր պատժիչ ռեպրեսիվ մեխանիզմ է գործում, որ առանձին դեպքերում պարզապես բավարար է նախաքննության մարմինների կողմից վարկած հորինել կամ անձին այսպես բերել միացնել որևէ քրեական գործին, իսկ այնուհետև եւ ապացույցները կգտնվեն եւ վկաները կգտնվեն, ինչպես դա տեղի է ունեցել օրինակ Սիլվայի եւ Պավել Անդերսոնի եւ նման վկաներին այսպես փնտրելու, գտնելու եւ բերելու գործով որպես առանցքային վկաներ դիտարկելու հետ։ Այս ռեպրեսիվ մեխանիզմները իրենց ազդեցությունը ունեն, այստեղ ինդիկատորները շատ են, խոսքը եւ դատական համակարգի նկատմամբ ճնշմանն է վերաբերում եւ փաստաբանների նկատմամբ այսպես ճնշումներ գործադրելուն է վերաբերում եւ նաեւ առանցին դեպքերում ոչ հաճո որոշումների պարագայում այլ պետական մարմինների, իսկ վերջերս եւ ամենաակնառուն սահմանադրական դատարանի նկատմամբ ճնշումներին է վերաբերում։ Հետևաբար այս ռեպրեսիվ մեխանիզմը երբ աշխատում է, որևէ մեկը օրինականությունից պաշտպանված չէ։ Եվ ցավոք սրտի մարդիկ, ովքեր մտածում են, որ այս ամեն ինչը իրենց հետ որևէ կերպ չի առնչվում եւ դա նորմալ է, ամենևին չեն գիտակցում, որ հաջորդը կարող են լինել հենց իրենք, որովհետեւ երբ օրինական անօրինականության սխեմա է գործում, այդ սխեման հավասարապես կարող է տարածվել յուրաքանչյուրի վրա եւ յուրաքանչյուրը հավասարապես, ուրեմն, անպաշտպան է անօրինականության դեմ։ Կարծեք, որ Հայկ Հարությունյանին սպառնում էր այն, ինչ դերն ունեցավ Ռոբերտ Քոչյանի, Մամեր Գրիգորյանի նկատմամբ, այսինքն դա էր նաև պայմանավորված, որ մարդուն հասցրեց այդ քայլին։ Ես ցավոք ասում եմ, այսօր ցավոք մթնոլորտն է այդպիսին եւ իրավիճակը հենց բերում է նրան, որ ով հայտնվում է մարտի 1-ի գործում որևէ կարգավիճակում, ոչինչ, ոչնչով երաշխավորված չէ, այդ թվում նաեւ օրենքով եւ իրավունքի գերական նորմերով երաշխավորված չէ, որ ինքը հայտնվելու է նույն վիճակում, ինչով որ անցնում են այսօրվա մարտի 1-ի մեղադրյալները։ Դատական գործընթաց այսօր արդյոք փակվում է։ Դատական գործընթացը անկեղծ ասած մտահոգիչ է նրանով, որ եւ ուղակի եւ անուղակի կերպով ճնշումներ են տեղի ունենում դատարանի նկատմամբ։ Ճնշումների մի մասը այսպես հրապարակային են եղել, դրանց մասին գիտենք, բայց թերևս չի բացառվում նաեւ ոչ հրապարակային ճնշումները, եւ ես վստահ եմ, որ որոշ ժամանակ անց լինելու են գործեր, որոնք որտեղ որ հենց այդ նույն դատավորները կտան բացատրություն, կտան ցուցմունքներ, թե ով եւ ինչպես է իրենց նկատմամբ ճնշումներ գործադրել։